Ալփինը Վայոց ձորի հարավարևմտյան մասում գտնվող առաջին գյուղն է։ Հիմնվել է 1828 թվականին Խոյից ու Սալմաստից տեղափոխված հայերի կողմից Նրբույն գյուղի ավերակների հարավային մասում։ Անունը հետագայում աղավաղվել է և դարձել Նրբին, Ելփու, Ելփին։ Թաղված լինելով ձորի մեջ, գյուղն ասես բոլոր կողմերից պատսպարված է լեռներով։ Ելփին գյուղի ներկայիս տարածքում են գտնվում պատմական բնակավայրեր։ Գյուղում հոսում է Ելփին գետը, որը Արփայի աջ վտակն է։ Սկիզբ է առնում Վարդենիսի լեռնաշղթայի լանջերից։ Գյուղի բարձունքում է թուխ մանուկ մատուռը, որը կառուցվել է 17-րդ դարում թվագրվող եկեղեցու ավերակների վրա կարմիր քարից։ Մատուռի շուրջ կարող ենք տեսնել 14-րդ տարի խաչքարեր, թուխ մանուկ մատուրի մասին այլ տեղեկություններ չկան։ Գյուղում ակտիվ գյուղատնտեսական ու գործարարական աշխատանքներ են ընթանում։ Ելփինը առանձնանում է իր պանրի գործարանով։ Հիմա մենք ականատես ենք լինում կաթի ընդունման պրոցեսին, կաթը մեքենայից սիստերնից քաշում է, ընցկացվում է ընդունման կայանի միջոցով, որտեղ կատարվում է կոշտ ֆիլտրացում և փափուկ ֆիլտրացում, այնուհետև լցվում է կաթի սառնարանների մեջ, որտեղ սառեցումը մինչև 2 աստիճան, որը կոչվում է սառը պաստերիզացիա։ Կացնելա Ելփինից։ Կաթը բերվում է ոչ միայն Ելփինից, մենք ունենք սեփական ֆերման, նաև աշխատում ենք այն ֆերմերների հետ, որոնք արտադրում են բարձրորակ կաթ, այսինքն բարձրարժեք կաթ, հիմնականում խելացի անաստագոմերի, որը կառուցել են մեր կառավարության կողմից, իրանցից են վերցնում հիմնական կաթը։ Ուրեմն սառը պաստերիզացիայից հետո, այնուհետև անցկացում են տաք պաստերիզացիայի կոչում, մինչև 85 աստիճան պաստերիզացվում է կաթը, նաև ըստ տեխնոլոգական պրոցեսի, թե վյալորում ինչ բաներ է պատրաստում տեխնոլոգը, որից հետո անցնում է մշակման բանն, որտեղ մեր մասնակցի պատրաստում անհրաժեշտ տեսակի պանիրը։ Ելփինի պանիրը ինչով է առանձնանում մնացած պանիրներից։ Ելփինի պանիրը։ Ելփին տեսակը, նկատի ունեք պանիրը, ուրեմն դա մեր ավանդական Ելփինի հետ կապված պատմություն ունի, մեծ պատմություն ունի, մեր նախնիները միշտ այդ պանիրը արտադրել են, բայց անվանում չի եղել, այլ սովորական ասել են պանիր։ Մենք փորձեցինք այդ ամբողջը կոմպլեկտացնել և անվանում դնել Ելփինի, դա այլ նախնիներից եկած ավանդական տեսակի պանիրն է, որը ոչ չանախա, ոչ լորիա, միքսն է, միջինն է, էլ է։ Դրա համար ինքը շատ մեծ վաճառքներ ունի նաև Ելփին տեսակի պանիրը, արտահանում է կարգ երկրները, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Ղազախստան, Վրաստանը կինա ուզում փորձենք արտահանել։ Մեր արմատներով կապված ենք մեր հողին, կա Ելփինի հետ, դրա համար շատ ենք սիրում մեր գյուղը։ Այո։ Այո, ուզում ենք մեր Ելփին գյուղը ավելի մեծ ճանաչում ունենա։ Դե վերջացնելուց հետո ձևավորումը, իշնում է ներքև մի բան ունենք, աղաջարի բանաներն է, եկեք ստես առնա։ Ինչ հավեսը, ինչքան պանիր է, ես պանիր եմ։ Այո, ռի պանիրներ է, ուրեմն ստե պապանում է տարբեր պանիրներ տարբեր ժամանակներում, նայք պանիր ունենք։ Ամենահին պանիրը ո՞ր։ Ամենահին պանիրը Պարմեջանն է, ու 6 տարեկան, հա, 6 տարեկան պարմեջան ունենք, գաուդաներ ունենք, 3 տարեկան, 4 տարեկան, նայեք, այո, հին պանիրը, դե մեր Հայաստանումը տենց հմթում բաշի։ Առհասարակ ես գիտեմ, որ ինչքան հին է պանիրը, այնքան ավելի իր արժեքն ու հարկը բարձրացավ։ Այո, ուրեմն ճիշտ եք նկատել, պանիրները ինչքան ավանդույթը մեր հետ փորձում ենք մցնենք, դա եկած է Եվրոպայից, ուրեմն պանիրները ինչքան հնեցվում է, այնքան իր համային հատկություններն ավելի լավ է դառնում և ավելի, ոնց ասեմ, ավելի հաճելի է դառնում օգտագործողին, ինքը ավելի շատ համայնը շատ արտակարգ է դառնում, դա պետք է փորձել ու պահելով չի։ Բայց հատուկ պայմաններում չէ՞։ Իհարկե, հատուկ իրան ջերմային պայմաններում պետք է լինի։ Մեր մոտ է ավանդական հայկական պանիրները պատրաստում են լորի չանախ, առավելագույնը պահում են մինչև 5-6 ամիս, ոչ ավել, ընդունվաշել։ Տեսեք, ունենք մեկ պարմեջան 8 տարեկան, ունենք գաուդա 4 տարեկան, ունենք լորի հայկական, որ լորին իր տեխնոլոգիայով հնարավոր չի պահել, բայց մենք փորձում ենք ապտեն 2.5 տարեկան պահենք,
ինչքան հնեցվում է, այնքան իր արժեքը մորսանում է։ Ինչը նփոցեք, ձեռք տվեք։ Ոչ։ Ինչ շատ պին պանիրա, ինքը, ինքը կարա իրա մինչև 10 տարի պահեք հնացնեք։ Ինչքան հնանա։ Դե ցանրա բնականն է, որ ինքը կաթից է, իր յուղայնությունը կամ մեջ է, իր բնականը փոշիչի, մեր ավանդական կանաչով, ուրցով, թարխումով, սամիտով պանիրներն են։ Գործարանը հիմնադրվել է 2016 թվականին, ստեղծվել է ԵԼՓ-ի գյուղատեսական կոոպերատիվ։ Ինչի համար է ստեղծված գործարանը։ Մենք նախկինում զբաղվում էինք անաստապահությամբ, արտադրում էինք կաթ, որը չգիտենք ուր վաճառենք։ Տարբեր խնդիրներ առաջացավ մթերոք կազմակերպությունների հետ եւ մտադրությունը միտքը ծագեց, որպեսզի մենք մեր սեփական գործարանն ունենանք։ Սկսեցինք զրոյից, մի փոքր արտադրան մասից, մինչև այսօր կարողանում ենք 12 տեսակի պանիրներ արտադրել։ Պանիրներ, որոնք դուք կարող եք հիմա համտեսել։ Որ տեսակներ։ Ուրեմն սա մեր լորի տեսակի պանիրն է։ Այո, կարող եք փորձել, ամահական համ ունի, սա մեր գաուդան պոպոկով մեծված։ Սա երեգնադոր ավանդական պանիրն է, ուրցով պատրաստված, սա էլ գաուդանա գինով հնեցված։ Ինչպես ճիշտ համտեսել պանիրը։ Ուրեմն գաուդան պոպոկով ցանկալիա, որպեսզի կարմիր գինը կիսաչոր գինիով փորձեք, ինքը շատ յուրահատուկ համային հատկություն ունի։ Մեր բոլոր պանիրների յուրատուկ համը գալիս է նրանից, որ բոլորի մեջ դրած է սեր, շունչ, հոգի է դրած։ Սկացվում է։ Շնորհակալ եմ։ Շատ կարևոր է մեր հաճախորդների գնահատականը մեր համար։ Համտեսեք, խնդրեմ։ Գառնան բաթված սաղիք եք, վարդին աման բացվեն եք, բոյիտ մերն են հայախչիք, ախ ինչ լավն ես գեղեցիք, Գարսեցի են։ Գարսեցեք եք է։ Հա, իմ հերս 18 թվին այկ եք։ Իսկ գյուղի մասին ինչ կպատմեք, պապիկ, ինչ հետաքրքիր պատմություններ են եղել գյուղում։ Գյուղում եկածի եղյայեն ցազգեն ասելի, սրանք առաջին սրանք եկած, մեկը Տերտրան ցազգը։ Այս գյուղի տեղը մենք արդյուժի ծառ ենք ասում, մենք տոնածառները որ կան։ Այդ ամբողջ տարածքը մարդ չէի, նրանք ցքուն չէի, արջ, կեն, ինչ կեն փոնածես, ըստ եղելի։ Տերտրանը դաղի բնակված։ Արդուժի ծառերը անտարելի։ Եղյայենս ազգը, այս ներքևնի բնակվի։ Գյուղապետ ընտրել են, դե ժամանակը ընտրիչին չէր։ Երկու հատ կողող են հետ են է, Սաբաթ, երկու գիտեք, ինչ երկու որ։ Մեկը նստեղ, մեկը նդեղ։ Երկու հատ թեկնացուկար, մեկը նավասար դներ, իմ մամայիս պապիի աղբերը։ Մեկն է Սարհատ կար, էդ էր։ Հիմա ով նավասարդիներ ուզում, նրա կողողն մեկ քարքցում։ Հա։ Եթե Սարհատիներ ուզում, նրա կողողն էր գցում։ Բերին վերցում։ Ով հաղթեց։ Նավասարդը հաղթեց։ Հաղթեց։ Ուղացիների մասին ինչ կպատմես։ Այ բանաս, աշխատող մարդիկ են էլ, աշխատող մարդիկ են։ Ինչո՞ւ են զբաղվում գյուղում։ Հողով, հողանգորդ են էր, վարությանք են էր անել։ Սիրում եք ԵԼՓ-ի բնակիչներին։ Ոչ ենք սիրում։ Բայց ես ԵԼՓ-ի չսիրում։ Սիրում եք։ Բան բոլոր հայազգին եմ սիրում։
Ելփինում բազմաթիվ են պատմամշակութային վայրերը։ Գյուղի հյուսիսային մասում է 1908 թվականին կառուցված կիսավեր եկեղեցին։ Այն խորհրդային տարիներին սովի ժամանակ պահեստ է եղել, որից հետո էլ քանդվել է։ Եկեղեցու տարածքում նախկինում եղել է թուխ մանուկ մատուռը։ Կիսավեր եկեղեցու աղոթարանի կողքին 2005 թվականին կառուցվել է նորը։ Եկեղեցու բարձունքից երևում է գյուղի համայնապատկերը։ Ինչպես է գյուղը հիմնադրվել, ինչ պատմություն ունի։ Ելփին գյուղի նախ անվանակոչության մասին ասեմ, որ Ստեփանոս Օրբելյանի սյունաս պատմության քաջվեր ունի։ Ելփինը նախկինում կոչվել է Նրբույն, Նրբին, հոլովելով դարձել է Ելփին, հետագայում որպես Ելփին։ Ելփինի բնակիչները ոչ թե ներգաղթվել են, այն հետ են վերադարձել իրենց բնորենը, նրանց արյան կանչով, իրենց պատմին պապեր ասում պատմում էին, որ գնացեք Արենի գյուղից, մինչև կեսօր քայլում եք դեպի վերև, այ վիշապաքարի մոտ, մեր ձորերը, զով սարերը, մեր զով աղբյուրները, ու իրանց արյան կանչով Թուրքմենչայի պայմանագրից հետո 1829 թվականին հետ են վերադարձել, սկզնական շրջանում 17 տուն է վերադարձել, այս արևակող մասում են բնակվել, դրա համար եկեղեցինել են այստեղ, ասում են ոտաբեբիկ նույնիսկ կար այդ ձմեռը մանգալ, անցկացրել են այն այդ դրանց թաղամասը, մինչև հիմա պահպանում այդ բանի ազգային այդ հայդուղը։ Հենց ասում Ելփին։ Ելփինը իրանց մեկնաբանության ինչ-որ զով սարի, բայց այլ բան էլի լեզուների բնորոշմամբ զով սար, քամյոտ տեղ են։ Ելփինը ինչով է առանձնանում։ Ելփինի ամենագեղեցիկը, որ մարդկային հարաբերությունները շատ ջերմ են։ Գյուղի բնակիչները, որ ներգաղթել են, հիմնականում կարպետագործությունը շատ ուժեղ զարգացած է եղել, բրուտագործությունը ունեցել են լավ դարբիններ։ Տարածաշրջանում ասում են այն վաղ սելերը, չէ՞, սելերը, գութանները պատրաստել են մեր դարբնոցներում, շատ լավ դարբիններ ենք ունեցել, ինչքան էլ ասում են ջղայնային դարբինները, երևի դես գործի այդ ջղայն խփելու միջոցով, այո, եղել են, արել են, մշակել են։ Երիտասարդները մնում են գյուղում։ Ցավոք սրտի ոչ, ցավոք սրտի ոչ։ Երևի հիմա այս բանի ինֆորմացիայի այդ մանը չի թույլատրում, որ մարդիկ մնան, իրանց գործով զբաղվեն, լսում են լավ տեղեր, լավ բնակավայրեր, լավ աշխատանքներ, անթադ դա բնականը, դա ոչ միայն մեզ մոտ այդ խնդիրը, Եվրոպայից սկսած ամեն տեղ էլ, գյուղերից գաղթում են դեպի քաղաքներ, մեծ կենտրոններ, բաց այդ էլ աշխատանքը, ես չեմ ուզում անթադ դժգոհեմ, նախ աշխատանքի բացակայության, երկրորդը իրացման խնդիր, ասենք ծիրանը հենա ցանկացած այգի մտեք թափածատակը, չի վաճառում, խնձորը ծառերի վրա, նախկինում կար, մանան դեպի Արցախ շատ էին տեղափոխում պտուղը եւ դա բավականին իրացման շուկա էր, իսկ հիմա չկա, իրացումը խնդիրա, ոռոգման ջուրը խնդիրա։ Բայց ամեն դեպքում ինչու է կարևոր մնալ գյուղում, օրինակ դուք ձեր ամբողջ կյանքը անցկացնում եք գյուղում ու չեք տեսնում, ասում եք, որ ես այլտեղ ձեզ գյուղում մի քիչ ազատությունը շատ է, ես չեմ նախանձել որևէ պաշտոնավորմի, ազատ ես ապրում գյուղում։ Դարությունը ձեզ ոգեշնչում է։ Ասում ես տարի սարում ապրող մարդը ո՞նց կարող աչու, եւ մանկությունը սարերում անցել, այնտեղ մի տեղ չկա, որ իմ ոտքը կպաշտչել։ Ինչ հուշեր ունեք իսկ մանկությունից այս գյուղի հետ կապված։ Մանկությունից լավ, լավ, մանկությունից, մեր մանկությունը տես չի անցել հիմա հիմիկվա այդ ինտերնետ համացանցելու բան, մեր վանկությունը, յոթը քար խաղալը, չլինգը, հասակը, ամեն օր ֆուտբոլը, բա անպայման 11 կիլոմետր ոտքով գնում ենք, որ բանջար, հիմիկվա երեխան, կամ սարիս 11 կիլոմետր փախնում գալիս ենք, ստեղից մի երկու ցոգոլ հավաքում, որ ծնողները չիմանան, գնացել են գյուղ գնում, հիմիկվա երեխան խանութ գնալու համար պիտի մեքենայով գնա, իսկ մենք դրա համար էլ հիմա մի շնչառությունը եւ առողջությունը ինչ-որ չափով տեղն է, բայց գյուղերում այդ ջեր մթնոլորտը պահպանված է, չէ՞, անպայման, բայց ասի նույնիսկ ազգեր կան, տներն իրար կողք են դերևս այն ժամանակից ու պարտավոր է տեղյակ լինել, բարեկամը եթե ասված չան հիվանդանոցում կամ մի լավ գործ անում, եթե քեշ տեղյակ չի կապահել ազգի, բարեկամ նեղանում ես, ո՞նց կարող ես ազգի ներկայացուցիչ լինեմ, տեղյակ չլինեմ։
նկարել իմ մտքին եկա, որ ուզում եմ ես այդ նկարչությունը իմ մոտ սովորություն դառնա, ուզում եմ նկարչությամբ զբաղվեմ։ Հաճախ նկարում եմ բնություն կամ մայրամուտ եմ ավելի շատ սիրում նկարել։ Այստեղ արդեն ուզում եմ մայրամուտ լինել, իսկ այս կողմում արդեն լուսաբացին է լինում, այս կողմում արդեն քիչ-քիչ գալիս է լինում մայրամուտ։ Այստեղ ինչ ես փորձել ներկայացնել։ Այստեղ փորձել եմ ներկայացնել Սևանա լճի վառ գույները։ Կապույտ երկինքը, արևը։ Իսկ քո սիրելի նկարիչ ո՞վ է։ Մարտիրոսյանը։ Ինչ ես սիրասիրում։ Իրա նկարները շատ եմ օգտվում։ Իրա նկարները ես իրականում շատ-շատ եմ սիրում։ Հիմա որ աշունն է, այդ եղանակը հիմա որ աշունն է սկսվել, ուզում եմ աշունն մի բնություն նկարեմ։ Հա, այսինքն եղանակը քեզ ոգեշնչում է։ Նկարները միջոցով ուզում եմ ասել, որ ես ուզում եմ լինի խաղաղություն, մարդիկ այդ գույներից հանգստանան։ Օրինակ նկարների մեջ իմ ամենասիրած գույնը այդ սպիտակ գույնն է։ Ես ուզում եմ, որ սպիտակ գույնը երբեք չկորչի։ Առորյան ինչպես է սկսում։ Առավոտը արթնանում ենք, ասում ենք մեր գործի, մեր անասուններով, կաթը մշակելով, պանիր գցելով, սկսում ենք մեր գյուղատնտեսական գործերով։ Մեծ սիրով կատարում ենք գյուղի գործերը։ Ինչ աշխատանք եք կատարում։ Անասնապահություն, անասուն ենք պահում, ուղարկում դաշտ։ Միաժամանակ աշխատում ենք փռում։ Հաց ենք խում։ Սիրում եք այդ գործը։ Շատ, շատ հաճելիքով աշխատում ենք։ Չրմակ ցողը, լրիվ պահելն է սիրում եմ, բայց լրիվ գործը չեմ կարում կատարեմ, որովհետև չրմակ ցողն ինքն է, ընկերիշա։ Ամենածանր գործը ին վրեն է։ Էսպես սկսում եմ թևիս։ Հա։ Հա։ Շատ դժվար է։ Այդ գործը շատ դժվար է։ Ամենադժվարը։ Մենակ ինքն է անում այդ գործը։ Ամեն տարի իրար հետ։ Սար են գնացել։ Անասուններին տարել ենք սար, այդ նոյեմբերին նոր իջել ենք սարից, շատ սիրով ամեն գործն է կատարում ենք։ Գյուղական։ Կով կթել, անասուն տիրապետել, կեսօրինը կոֆե խմել։ Ինչի մասին էիք խոսում։ Ամեն ինչի գյուղից ում որ հիշում ենք։ Լավից, վատից, բայց խոսում ենք։ Մենակ որ մի քիչ աշխատանքի տեղեր լինի, երիտասարդություն չփախնի գյուղից։ Այդ կրակոցներն է չլնեն, որ մենք հանգստապենք ես։ Սահման է, սա էլի, սարի հետևը։ Այս լսվում է ձեր գյուղում գրակոց։ Խիչ է լսվում է, սա սարեն է, էլի, դիմաց է ենց բարդ։